2026 թվականի հունիսի 7-ը վճռորոշ է Հայաստանի ապագայի համար։ Այդ օրը մեր երկրում անցկացվելու են խորհրդարանական ընտրություններ։ Դու ես որոշելու, ինչ ուղիով է զարգանալու Հայաստանը, ինչպիսին է լինելու մեր երկրի վաղվա օրը։ Քո ձայնը կարևոր է, մի վաճառիր այն, մի ենթարկվիր ճնշման։ Ոչ ոք չի կարող որոշել քո փոխարեն։ Հիշիր, քվեարկությունը գաղտնի է։ Նախընտրած կուսակցությանը կամ դաշինքին քվե տալու համար քվեախցիկում պարզապես վերցրու քաղաքական ուժի քվեաթերթիկը և տեղադրիր այն ծրարի մեջ։ Որևէ նշում կատարելու կարիք չկա։ Քվեախցիկում գրիչ չի լինելու։ Եթե քվեաթերթիկի վրա որևէ նշում կատարվի, այն կհամարվի անվավեր։ Մասնակիցների ծրագրերին կարող ես ծանոթանալ մինչև քվեարկության օրը քարոզարշավի ընթացքում։ Հունիսի 7-ին գնա ընտրատեղամաս։ Կատարիր գիտակցված ընտրություն։ Պաշտպանիր քո իրավունքը։ Հայաստանի վաղվա օրը սկսվում է քեզնից։